Արի ուտես, որ բոլորը սպասում են, որ ժամանակը պետք է գա, բայց իրականում ժամանակը միայն գնում է։ Եթերում եփոքթափողներ են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալ են։ Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձինք։ Պայքարում են երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետև օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը ու պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսերով՝ խոհարարին և հակարակոր թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ 20,000 դրամ արժողությամբ նվեր քարտ Օրգանիկուս բնական կոսմետիկայի խանութների ցանցի կողմից։ Մեր այսօրվա խաղի մասնակիցները տաղավարում են և ես նրանց ի սրտանց ողջունում եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ընտրում ներկայացեք։ Դե քանի որ մենք ընդհանուր բոլորս Melante բրենդի անձնակազմն ենք։ Melante-ն ընդդեմ Melante։ Այո։ Հասկացա։ Հայկական արտադրանք։ Այո, որակով։ Որակով։ Շատ բարի։ Իսկ հիմա ներկայացեք։ Ես Վարսն եմ, Ավետիսյան, աշխատում եմ Melante ֆիրմայում որպես կոնստրուկտոր մոդելավորող։ Ես Անուշն եմ, Ալեքսանյան, Melante-ում աշխատում եմ որակի հսկիչ եւ տեխնոլոգ։ Ինչպես եք որակը հսկում։ Մանրակրկիտ ու ջանասիրաբար։ Վերցնում եք, նայում եք։ Յուրաքանչյուր գործ։ Չէ, ուզում ասեմ, ո՞նց է դա, որակը ո՞նց է։ Այո, հաթ-հաթ։ Ո՞նց նայում եք։ Այո, թե ինչ է կան։ Որակի պատասխանատու եմ ես այնտեղ ու ամբողջ որակը պատասխանատվությունը իմն է։ Ձեր ուսերի վրա է։ Գրեթե։ Իմացաք, ով է պատասխանատուն։ Так, այստեղ ինչ վիճակ է։ Ես դիզայներ կոնստրուկտոր եմ աշխատում։ Melante։ Այո, Melante։ Ձեր անունն է։ Մանե։ Ահա, Մանե։ Так, եւ Նարեկ ինչ անում է Melante։ Նարեկ, ես նույնպես դիզայներ կոնստրուկտոր մոդելավորող։ Այդպես։ Կիմանոներ կարելու է Melante նորից մի օր, թե՞ չէ։ Այո։ Այո։ Իհարկե։ Այո։ Դե՞ ինչու ոչ։ Melante, չէ, իրականում Melante-ն ամեն ոլորտում իրեն փորձում է եւ ստացվում է, այնպես որ պրոյեկտների մեջ լինում է, որ ես ուղակի ասեցի, իրականում արդեն պրոյեկտների մեջ կա։ Եթե կարիքը լինի, իհարկե կկարելի։ Ես պահին անպայման։ Արտասահմանից են գնում, լավ կլինի մերը գնենք որակյալ եւ արտասահմանից։ Դե եթե պահանջարկը կա, բնականաբար Ճապոնիայի հավաքականը հագնի հայկական Melante կիմանոներ։ Լինում է, քանի որ մենք հայկական կիմանոներ դառնան աշխարհի չեմպիոն։ Տեսեք, քանի որ Melante-ն աշխատում է արտ երկրի հետ, արտահանումներ ունենում ենք, այնպես որ նման պատվերներ կարող են եւ լինել, իսկ Melante երբեք չի մերժում։ Չի մերժում։ Այո։ Melante-ն երբեք չի մերժում։ Օրից մի օր կունենանք նաև կիմանո Melante։ Լավ, ով է կապույտ թիմի կապիտանը։ Ես։ Մանե։ Մայր իշխանությունն է կապիտանը։ Այստեղ պարզ է, մի կապ չունի ով է կապիտանը, այլ մայր իշխանությունն է։ Ով է կապիտանը։ Ես։ Դուք։ Շատ բարի։ Կապիտաներով գնում ենք եւ տեսնենք թե ինչ է շեֆ խոհարարը պատրաստ է, օգնականները գնում են մի քիչ զրուցում են որակից, կոնստրուկցիաներից, կիմանոներից, ինչից ուզում են կարող են զրուցել։ Մի քանի րոպեից կվերադառնան այստեղ, իսկ դուք ոչ մտեղ չեք հեռանում, որտեղ դուք կտեսնեք շեֆ խոհարարին ձեր էկրանների վրա։ Գնացինք։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր պատրաստելու ենք Շնորհակալություն պարոն Մամուլյանին, Տավուշի Բորանին ենք պատրաստելու այսօր, բարյախորժակ ենք մաղթում բոլորին, բայց դեռ պատրաստել է պետք։ Պատրաստելու համար գիտելիքները արդեն կան։ Այո։ Կան։ Հիշողությունը տեղում է։ Լավ։ Հիշողությունը տեղում է։ Մի րոպեից կստուգենք։ Մեկ րոպեվ ընթացքում մասնակիցները պետք է բերեն այն ամենը, օգնականները, թիմերի բերեն այն ամենը, ինչ նրանց կհուշեն կապիտանները, աշխատեք չմոռանալ ոչինչ, որովհետև շատ կարևոր է բոլոր բաղադրիչները։ Դե ոնց պայմանավորվեցինք, ոնց պետք է անենք, որ արագ հասնի այդ ապրանքները մեզ մոտ, բաղադրիչները, ես թվում է լավ կստացվի մեր մոտ։ Հաստատ։ Պատրաստ եք ապույտ թիմը։ Այո։ Այո։ Կարմիր թիմը պատրաստ է։ Այո։ Բանեք Թումանյանի հեքիաթներից։ Այո։ Բարձը։ Չէ, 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 ան, ես դեզ մա չեմ անի։ 3 ու 4 ու 5 վազեցինք։ Ան, Նարեկ, ծառնանից սառնարանից ինչ կա։
Մածուն, որդի միսը ու ստեղտանը չի։ Սխտոր սող այն վերևի կարզին կայումա։ Այն վերևնա, սխտոր սող կանանչիները, շուշուտ ես կտասավորեմ։ Սև պղպեղ, աղ, ինչ է, լսի, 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 ինչ է, ծստաշկան է, տելբեր, ծստաշկան, անուր, ծստաշկան, աղն ու շաքարավան, շաքարավան սվել ես, աղը բեր, սխտոր սոխ ամնացել, չէ, կարմիր պեջի սևը, սևը, սև բիբար բեր, դավայ, սխտորն էլ, բայ սխտոր ունենք, կարաշ չբերես, էլ ինչ կար, էլ ինչ կար, մեկ էլ նա չորացրած կանանչի կար, հա, էս կար, Սոխով շատ համով չի է լինում, ճիշտ այո։ Լսի, գիտես, վստախը բերել ենք, բայց ոնց ենք կտրատելու, աղը չէ, աղը չես բերել։ Չէ, բերել ես աղը։ Մեկ րոպեն շատ արագ ավարտեցի Վասկը, ժամանակը անցավ, ինչպես որ ես ասացի եթերի սկզբում, հիմա ես թվարկեմ այն ամենը, ինչ պետք է ուտեստը պատրաստելու համար, դուք փորձեք հասկանալ, ունեք այդ ամենը, թե ոչ, գազ ունեք։ Գազ ունեք այո։ Եվ այսպիսով, տաուշի բորանի պատրաստելու համար մեզ հարկավոր է հորթի խաշած փափկամիս, սող, շագանակ կամ ընկույս, թթուճիշ, թարմ սամիտ, ցիտրոն, շաքարավազ, աղ, սև կարմիր պղպեղ, մածուն, սխտոր, ձետ կամ յուղ։ Կապույտի։ Ամեն ինչ ունեք։ Ինչ չունեք։ Միշտ չունեն։ Կարմիր պղպեղը չունենք, բայց ես հիշում եմ, որ պարոն Մամուլյանը չնշեց կարմիր պղպեղը։ Օկեյ, կարմիր պղպեղը կարող եք ունենալ, ես կարող եմ հարց տալ ձեզ տալ, կարող եք չունենալ։ Մնացածը տեղում է։ Այո։ Դե ոչինչ, մենք ունենք, թե չէ։ Համ կա, համ չկա, բայց ամեն դեպքում առանց կարմիր բիբարել մեր մոտ համով կստացվի։ Մենք ամեն ինչ ունենք, անգամ կարմիր պղպեղ։ Այո։ Շատ բարի։ Նարեկը ինչ որ բան է, քուջուջ է Նարեկը, ինչ ես մանդում։ Սամիթ է։ Սամիթ է։ Որ հակառակ թիմը մեզնից առևանգեց մեր սամիթները։ Սամիթ առևանգողները։ Բայց իրականում չէ, իրականում մեզնից է։ Բայց իրականում հիշում եք, չէ, Մխիթար Հերացին ինչ ասում։ Սամիթի մասին։ Սամիթ է։ Չէ, ասել է Սամիթ գողացողը գող չի։ Մխիթար Հերացին։ Բայց լավագույն կտորները մեզնից։ Լավագույն Սամիթ գողացողները։ Բայց դուք էլ գիտեք դրա մասին։ Լավ, լավ, միջև Մելանտեի գազոջախը վարվա։ Այսպես ասած, ստաֆի ներկայացուցիչները իրար հետ Սամիթ են կիսում, ես ասեմ, որ 19 րոպե ժամանակ ունեք դուք։ Կարմիր թիմը կարծես թե գազոջախ չի տեսել Շոտլանդիից։ Չէ, ինքը ուղղակի միշտ մրսում է, ես ուղղակի միշտ ստաբիլ մրսում եմ, փորձում եմ այդտեղ տակ օգոստոսին, օգոստոսին եք տականալու։ Այո, օգոստոսին։ Չէ, ինքը օգոստոսին էլ չի տականում։ Չէ, ժամանակը չեմ տակ։ Վերջի սկսում է տականալ, հետո կտրուկ սկսում եմ նորից մրսել։ 19-րդ ժամանակ ունեք ուտեստը պատրաստելու համար 3-4-ից։ Բազեցին։ Կաստուրկան վերում ես մինչինը։ Դանակ եւ ավայ կացան, կացան, լավ, կաստ կաստրյուլյան բերում ես միջինը, հետո դանակ եք բերում, սխտոր կազմիչը, հավանգը, երկու դանակ, երկու դանակ ու ներքյանակ ենք, ներքևն են սխտոր կազմիչը, վերևն է հավանգ, հարկավոր է, ունեմ, սախ լավա, ինչ ես բերում, դանակներ բեր ու ապսե, մի հատ էլ ապսե, անջան, հետա, վերևը, մի հատ էլ ապսե, կացայն գրե� Ես այդ սխտոր չզմիչը հինգ ժամ ասում աչքերը դիմացը դրած, ասում Նարեկ սխտոր չզմիչ, ասում ես ուրա, ասում կողքը դիմացը։ Բլագո ձեթը վերցրեցինք, շատ վստա լցրեցինք կացայի մեջ, որ սկսենք սոխարած տապակել։ Լսի, բայց մերը մի հատ սոխ է։ Օգտագործեցինք բլագո ձեզ հարց տանք, որ ինչ։ Սոխապետ։ Օրինակ մի անգամից կարող եմ ձեզ հարց տալ, ինչ վիտամիններ է պարունակում բլագոյի մեջ, A և F, Z և X, Y եւ Omega եւ M կամ N Omega Omega վիտամիններ։ Այո։ Օգտագործում եք դուք։ Այո։ Omega վիտամին։ Ես վիտամիններից ի դեպ շատ ակտիվ եմ։ Դուք ստերեոտիպ վիտամին D եք օգտագործում։ D, C եւ այո։ Omega։ Omega եւ տմին։ Չորնե տմին։ Լսի, այդպես կտրատում ես, երկար երկար։ Ինձ դրոցում սովորացել են, որ վիտամինները լինում են A, B, C, D եւ F, բայց մսոխը հետո չկան։ Սխալ պատասխան։ Սխալ պատասխան։ Լավ,
Blago zete paurna cume vitamine A, F, F, sieneres. A, F, F. Bolor testele blago zete patrastuțiambe. Șat hamerelinum, capciuni, tacu teste, te axane, te uraki, tchvatske patrastu, nici zume caloc patrastu, blago zete octuțiam, șat hamerelinum, F, anhotelinum. Linume erectesaki. Արևածաղկի, եգիպտացորենի և ձիթապտղի և արևածաղկի խառնորդ միքս։ Բլագո, արևից մի մասնիկ ձեր եմ մեր խոհանոստերում։ Կներեք, էլի մեզ սող կարելի է։ Ձեզ սող։ Այո։ Բայց դուք այդ սողը ինչի՞ք դից մեծ-մեծ կտրտա։ Դից էր, չէ, իրոք այդպես է, տեսեք ինչ համով է լինելու։ Սենց բան, ասենք չեք կերել երբեք։ Ես չեմ կերել, չէ, ձեր պատրաստածը երբեք չեմ կերել։ Չէ, ստոր մաքրի դիր, բայց միսը կտրատի, հիմա ուսալորը չիրը։ Ոնց է ձեր մոտ գործերը։ Գիտես։ Նարեք, վատ ես կտրատում սողը, նարեք։ Միատ սող տվեց երենքերները։ Ինչի համար այս բանակցությունները որ չեն տալ։ Երկու մաս ես բաժանում ու լուսնաձև, բարակ լուսնաձև։ Սողը կտրատի, արդեն մնացել է ընդամենը 15 րոպե եւ մի քանի վայրկյան։ Մի քիչ բարակ ու վսը։ Ինչքան է մնացել։ Այնտեղ գրված է, տեսեք, թվել է։ Ոյ, ինչքան արագ անցնում։ Ինչքան արագ անցնում ժամանակը, այո, իսկապես որ մեր խաղի ժամանակ միայն երեխաները հասկանում են, որ ժամանակը արագ է, իսկ երբ որ նրանց սպասում են, ձեր սիրելիները ձեզ որ սպասում են միտեղ շտապելուց, դուք բացարձակ չեք հասկանում, չէ՞ որ ժամանակ անցնում է։ Այդ դեպքերում մոռանում եք ժամանակի մասին։ Մի քիչ պատմեք Մելանտեի մասին, ինչ նորություններ կան։ Նորությունները տեսականին բավականին հաճախ թարմացվում է։ Տեսականին հաճախ, դա է նորություն։ Բացի եւ մշտական արտադրանքից միշտ թարմացումներ ունում ենք, թե մանկական, թե կանացի, թե տղամարդու պատվերների, բոլորի համար։ Նաև կորպորատիվ պատվերներ ենք վերցնում։ Կորպորատիվ պատվեր։ Բացի մեր Մելանտե բրենդից, այո։ Ինչ ուզում են, կարող ենք ինչ անեն, գրել, նկարել, թե ոչ։ Գրել, նկարել, ինչի մասով։ Օրինակ։ Հա, իհարկե, թե ասեղնագործություն, թե տպագրություն, այո, ձեր ուզած բրենդի։ Այո։ Ես ինձ ակտիվ եմ պատրաստում։ Միայն ցանկություն է պետք։ Ինձ ակտիվ եմ պատրաստում, ոնց որ ամբողջ կյանքը պատրաստել եմ։ Բայց իրականում չեք պատրաստում տանը։ Իրականում լավ պատրաստել եմ, ուղղակի մոռացել եք։ Հիմա չէ։ Հիմա աշխատանքի վերա։ Հիմա էլ մոռացաք ոնց որ, ի՞նչ պետք է անեիք սոխարացի վրա։ Ահա, բայց միսը ոչինչ, չէ, խնդրում եմ, էլի, խնդրում եմ, շատ լավ է ստացվում։ Ես բան չունեմ ասելու, այո։ Անկեղ։ Ես բան չունեմ ասելու, բայց ներեք, շատ լավ է ստացվում։ Սոխը պետք է կարամելիզացված լինի, ոչ թե միրոպե, չէ։ Ոչ թե բանը։ Ներեք, որ լավ է ստացեք, էլի։ Չէ, լավ, ես ինչ չեմ ասում, ոչ մեկ չի տեսնում։ Ասեմ, եթե դուք եթե ես չասեմ, դեմ եք տրամադրված մեզ։ Ես բացարձակ, ուղղակի ուզում եմ, որ աղը չեք արել, տեսեք, հիշեցնեմ ձեզ, որ աղը պետք է անեիք։ Մտածված, ես ուղղակի համոզված եմ, մտածված ինչ շեղում է, բայց ես ոնց պարոն Մամուլյանը արել ասելա, սոխը արեցինք, զալորաչիրը արեցինք։ Մեր ամենահամովն է լինելու, եթե ուզեք ու կներեք, որ լավ աստացվելու։ Այո, կներեք, որ լավ աստացվելու։ Որ լավ աստացելու կարմիր թիմը, կապի թիմը, փուս ու փուս։ Նարեք, ասում ենք, կներեք, որ լավ աստացվելու։ Մա, ուզում եք ասել, որ ձեր սոխը շատ չի։ Չափի մեջ չափ, մի փոքր քիչ մեր ուզած։ Մի փոքր կարող եք տալ ձեր կոլեգաներին։ Չէ, լավ, օքեյ։ Ինչ բան։ Ձեռներով։ Այո, ձեռներով կարող ես լինի, իհարկե։ Կամ կարող եք ջան, մաքուրա, չեք թունավորվի։ Վազեցնել գդալի հետևից, բայց արդեն։ Չէ, մենք գդալով կանենք։ Հետո ձեռքը։ Կարող եմ մի քիչ դանդաղ ենք անում, արագացնենք։ Ես տարվենք որակի վրա, ասենք ինչ ոնց պետք է։ Տուրինց, դու մի հատ գտալ վեր, որ փորձենք տեսնենք շատ համով ընտիր ուղակի ստացվել։ Ինձ թվում է երևի մենք կհաղթենք։ Դուրջ։ Էլի չասեմ։ Չէ, մի րոպե, ասեք, էլի չէ, չէ մորը։ Սկզբից պիտի, նայք, դուք ամեն ինչ սխալ եք արել, բայց ոչ ոչ։ Չէ, մի բարդյան, սկզբից պիտի անեք ձետ, չէ արդարը։ Ձետ արել եք, հետո սոխը, հետո սոխի վրա պիտի անեք շաքարաված աղ, հետո չիշ,
հետո միս, սակայն ինչ տարբերություն ունի, միսը որովհետև արդեն, սակայն տարբերություն, տարբերություն դրա մեջ է, հոգոցել եմ, միգուցե պարոն Մամուլյան է սխալանում, չէ, տեսեք, որ ես սա պատրաստում էի, սենց արել էի, դիրեր ստացվում, դրա համար ուզում եմ սենց իմպրովիզներ էլի, չէ, շատ մի մանաս, երկու մասի բաժանի, ուշ սա հետք, ուսա մի թես մի հատ կտրատում, Կողը սա ջարդենք, սա դրա համար է, այ դրանով, ճիշտ է, դու ես բերի, ինչ խելա, տեսնում եք ինչ ենք, ամյա տեսեք ընդեղ տես բանկարան, երբեք, այս ես ջարդեմ լծրեք տեք, չի ջարդնացների մեջ, որ հետո նորի Բայց չի կարեց, լավ, չէ, տեսեք ինչ եմ անում, ավել է։ Տակ, իսկ եթե աշխատանքից հոգնած, ճարտված, գնաց է, դուք շատ բարի, բարի սիրտեք, գնաց է, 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 գ Հորձում էր սխտոր ճզմիջով գիտնանուշի համար լայվ հակ ծույս տալ, չի գիտեմ ինչ կանով մոտը ստացվեց, բայց աղջիկը փորձեց։ Որ այդքան խելացեք խոհանությում, ինչպես եք պելմենի պատրաստում։ Պելմենին, ուրեմն ջուրը եռացնում ենք, երմանաստիճանի ենք հասցնում, աղ ենք ավելացնում, ես մի փոքր ձեթել եմ ավելացնում, իդեպ բլագով, և վերջում ավելացնում ենք պելմենի։ Որտեղից եք վերցնում պելմենին։ Վիլմենիները վերցնում ենք աթենքից։ Շատ խելացի, շատ։ Իսկապես։ Էլ իսկարակ մեզ բերեք է դեպքում։ Իսկապես, երերս կարող եք աթենքից ոչ միայն պելմենները վերցնել, այլ օրինակ վերցնել մինի խինկալիներ, կամ սովորական մեծ խինկալիներ, կամ կևյան կոտլետներ երեք տեսակի, պանրով, դասական, սամիթով, այսպիսի կան, խնդրեմ, կիսապատրաստվածքներ են, այո, ռոլեր էգոյություն ունեն, աթենքի սա։ Ճիշտ ասած, մենք աշխատանքից ուղիղ այստեղ ենք եկելու բավականի սոված ենք։ Սոված ենք, կարող եմ դնել ձեր համար պելմենի է, պելում ենք։ Ընդմի չենք արել, հատու։ Ուզում ե Կարող է գնալ և գնել այս կիսապատրաստվածները խանութից և պատրաստել տանը։ Շատ համեղ է, տնականին չի զիջում երբևից և խնայում է ժամանակ ամենակարևորը ռոլեր ընտրեցիք։ Ռոլերը կարող ենք տապակել սոխի հետ, բայց դուք սոխ կտա։ Տոմատ կարող ենք լցնել ջրի մեջ, եթե ուզում եք, ես կպատրաստեմ, ենք բոլորով կուտենք։ Խնդրեմ, ամեն ինչ գիտեն մարդիկ արդեն աթենքի կիսապատրաստվածքների մասին, և պաստորին ամենակարևորը, որ աթենքը խնայում է աշխարհի ամենաթանկ բանը, կապիտալը, որը որ չի կարելի գնել, հետ վերել և այլն և այլն, խոսքը իհարկե ժամանակի մասին է։ Այո։ Դե, եթե չեք վստահում ձեր ընկերներին, կարող եք բերել և պատրաստել ռոլերը, տակ, ժամանակի նայում եք, ոչ, ջուրը եռացրել եք, այո, այո, ջուրը եռացրել եք, եռացնեմ, որ ավելի ուժեղ լինի, այո, սյո, բավականը, բավականը, իսկ խառնել եք սխտորը այդտեղ ամեն ինչ, թե տեղ պեղ չի։ Չէ, սխտորը հիմա կտրում ենք, հա, սխտոր սամիթ ես կտրատելու, ու մարդ սամիթ չունենք մենք։ Ինչ են։ Սամիթ չունենք։ Նարեքը քրտնաջան աշխատում է։ Ոսկե պար սողի, բայց հաղորդում պրծավ։ Ինձ թվում է, որ արդեն պետք է չիրը նետեք։ Ձեր սողը այնքան շատ է։ Շատ չի։ Չիրը, սկզբի չիրը։ Աղ արել եք։ Արել եմ։ Շաքարավազել եք արել։ Դե չիրը նետեք։ Ինձ թվում է ոչ բոլորը, այո, այդքան հերիք է, հետո միսը մի անգամից, մի քիչ էլ ջուր, մի փոքր էլ ջուր, օքեյ, օքեյ, բավական է, չէ, անջան, ընտիրա, աղոթում, բայ հարկե, որ հարկե, դեր աստված, խնդրում եմ, ունենց ընտիր լինի, որ ուղակի համիչ չկշտանա, բայց տեսեք, կարող էր ասեր, տեր աստված, խնդրում եմ, մենք հաղթենք, բայց չէ, ավելի բարեք քան ես, այո, մի քիչ իջացրեք, այո, իջացրեք, այո, իջացրեք, սա էր, բացի ձեր սիրելի աշխատանքից, ինչով եք զբաղում, եթե ժամանակ ունեք, ուրիշ սիրելի աշխատանքով, ուրիշ սիրելի աշխատանքով, օրինակ,
Լողի եմ գնում։ Լողի եք գնում։ Այո։ Սիրողական պարզապես։ Հայաստանի հավաքական մարտակելը Փարիզի օլիմպիադայում։ Դեռ ոչ, եւ ճիշտ ասած չեմ էլ պատրաստվում, որտեղ իմ մասնագիտությունը իդեալական է, բայց դրա մեջ եմ անելու։ Հա, սխտոր մածուն ենք սարքում, աղենք ավելած 20-ից, ու մենք պատրաստ ենք։ Ուղղակի ես մի բան եմ ունի, պետք է արագացնեմ։ Նարեկ, նետի էt ամեն ինչը, մի սպասի, ջուրը երածրեք, լցրեք վրան, արագացրեք, մնացել են ամենը 6 րոպե եւ 30 վայրկյան։ Լավ եմ կտրատում։ Լավ են խոսքը չի, ոնց ուզում էի, այտենց կտրատեցիր։ Ձեր օգտականային արդեն ուղարկեք ապսեները յետևից։ Ապսեները, հա, դու կարաս ապսեները բերես անջան, բայց դա ինչով եք տեղադրելու։ Ճիշտ է։ Կարող եք բացել, կրակը մի քիչ բարձրացնել, որ ջուրը ցնդի, այո։ Ցամաքի։ Ցամաքի, ցնդի, գոլորշիանա, այո, այդպես։ Շատ լավ։ Так, համեմել եք։ Սամիտ, ոնց որ բանը, ստոր մածուն ենք, էլի պատր։ Սամիտ չունենք։ Համեմել եք արդեն։ Լավ։ Կապչունի եւ իրոք ինչ եք պատրաստում, Երևանում եք պատրաստում, Անտանարարիվում, Կամբերայում, թե Տալինում։ Պետք է անպայման ուտեսները համեմել։ Համեմելու համար ինչ է պետք անել։ Պետք է դիմել Մարանիկին, որտեղ Մարանիկը ունի համյունքների, այսպես ասած, ամենալայն տեսականի։ Բացի համյունքներից Մարանիկը ունի նաեւ ձավարեղենի լայն տեսականի, թե ավանդական, թե հազվագյուտ, կակաոն իմ սիրելի նաեւ պլյուս դրան եւ նորույթ սոդա, նոր փաթեթավորմամբ զիպականով բացում եք, օգտագործում եք, փակում եք, սոդան չի խոնավանում եւ մնում է անփոփոխ։ Ընտրյալ հատիկ, համի գախնիկ, Մարանիկ։ Ջուր չեք ուզում լցնել դուք այսօր։ Ուզում ենք, ուղղակի ուզում ենք միջև ջուրը երա, ինքը չվառվի։ Միջև ջուրը երա։ Կլինի գողանա։ Մեզ կարելի է։ Ինչ գողանա։ Էլ է ուզում գողանա։ Սա ի՞նչ է։ Չէ, դա համեմ է։ Թիթիզ բաներ պետք չի դնել։ Պարոն Մամուլյան չի ասում։ Այո, անշուշտ։ Իրոք չեմ ասել։ Մեկ հատ, ուղղակի սիմվոլիկ։ Չէ, ժողովուրդ չունենք, սիմվոլիկ։ Ինչ կոսը։ Օկեյ։ Լավ։ Կանանջ։ Սուրբ Պատրիկի հիշատակին նվիրված։ Բայց ուզում եմ շատ սիրուն մատուցենք, ասես դանակ պատարակաղո, ասես սիրուն։ Ինչ ուրիշ ձև կա։ Չէ, որտեղ դանակ պատարակաղ։ Դե չի։ Պարոն Մամուլյան։ Չինական փայտիկներ։ Պարոն Մամուլյանի փոսերը փչացած։ 4 րոպե 30 վայրկյան է մնացել։ Ինչ կլինի որ Նարեկ շուտ արա։ Նարեկը ամեն ինչ ինչ որ իրանից հասնում է արել է արդեն։ Դուք կարող եք գրակը բարձրացնել։ Բարձրացնեմ որ ջուրը մի քիչ աչքը գազի այստեղ ինչ վիճակ է։ Բայց ոնց լավ աստացվում, ընտիրա։ Ընտիրա, այդքան չեք խառնում։ Հա, լավ։ Ինքը պետք է շերտ էֆեր տենց, բայց դե արդեն էական չի արել, քանի որ դու շերտ։ Մենք շերտի կարգը խախտենցի։ Դուք չեք տեսես թե ինչ հատերի ունեցի։ Մի րոպե, էլի դուք մեզ մենակ փնովում եք, ինչ սել ենք պատրաստել։ Բայց միգուցե Պարոն Մամուլյան ձեզ չփնովի։ Պարոն Մամուլյանը շատ է հավանելու։ Դուք պարտ կներեք, պարտվելու եք։ Այս դուր էլ է Սամիթը խնդրում եմ, այդ Սամիթը մեր մատունի շատ է սազում։ Սամիթը պատերազմը շարունակում է։ Այդ Սամիթը մեր մատունի սազում է։ Սամիթը։ Նորեկ մյոց Սամիթ։ Ինչա որ ճունեք։ Մեր վարսնել մորթած պահեց իր Սամիթով։ Ստեղից որ դուրս կանք մի հատ ծաղկե փունջ կարելի է նվիրել իրան։ Նար, մի հատ Սամի։ Լավ։ Ուղղակի մենք մեղավոր չենք Սամի։ Ինձ թվում է որ միսիկները ուղղակի շատ ինչ է։ Էս պրոֆեսիոնալ բաներ եմ ասում։ Օկեյ, օկեյ, շատ լավ։ Միսիկները շատ չեք մանր կտրատի։ Չէ, լավ է, տեսեք, մի հատ կնայեք։ Տեսեք։ Գեղեցիկ է, էլի համահունչ է, բոլորը համահունչ են։ Ես խնդրում եմ կապիտաններին շատ ուրախալի ժամին նայել բարբերաբար։ Մանե ջան, ինչ-որս կարծում հասցնելու ենք ժամանակին։ Բնականաբար։ Չգիտեմ, խիստ գում եմ, որ մենք հոգտելու ենք, լավ է, չէ՞ ստացվի։ Զգաց, նախազգացում ունենք ինչ-որ։ Հա։ Հələ փորձեք, այո, աղը, թղթերը։ Շատ լավ։ Մենք համովայս տանը կպատրաստենք։ Դակ։ Իսկ դուք փորձել եք աղը պղպեղը։ Չէ, բայց համոզված ենք, որ լավ կլինի։ Կապիտանը չի կարող կտրատել ոչինչ։ Կապիտանը չի կարող, փորձի դու։ Դուք խնդրեմ աղը պղպեղը այդ համերը փորձեք մի հատ։ Իսկ ոբշեմ ստեղ, ստեղ ենք լցնում անը։ Իսկ սխտոր որտեղ է կարը։ Մեջ։ Համստեղ, համստեղ։ Հա, տեղել ունեք։ Այո։ Հա։ Քիչ, բայց տեսեք, մենք անգամ արդեն վերջացրել ենք համարը, թե սեղանն ենք պատրաստում, հա, հա, էլի մակրություն սենց։ Այսինքն անձեռոցիկ սենտաներ են կան։ Կարմի թիմը հիանալի է։ Ապուրակնի ամենից արված է։ Լսի դանակ քթալ, որ մենք փորձենք։ Այո։ Ժամին նայում ենք,
Ինձ թվում է հասցնելու համար արդեն պետք է տեղադրենք ափսեների մեջ, սիրուն, որ համել դիզայնի պահովենք, ամեն դեպքում դիզայնի բնագավառից ենք, չենք ասենք ինչ-որ բաներ անենք։ Okay, կհասցնենք։ Կհասցնենք։ Դե, գնացիք։ Բայց ես ուզում եմ անջատեմ ու իրան թողնեմ, շատ չքամի, կարելի է։ Ես ինչ որ ուզում, թակույն դուք եք։ Հա՞։ Այո։ Դուք ինչ ուզում եք, կարող եք անել։ Ծիրո, շատ լավ ստացա։ Ոնց է, երեխեք, աղջիկ, աղջիկ։ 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 Նարեկը լավա չի լսա։ Մի հատ ես կարող եմ գտալ վերցնել։ Ոչ։ Նարեկը դա։ Հեսա, չի, պատրաստ է, օֆիցիալ հայտարարում է, արել եմ։ Արագ, արագ, Նարեկ, պետք է ժամանակի ընթացքում հասնենք լցնել և տեղադրել այստեղ ափսեները։ Ափսեները պետք է այստեղ լինեն։ Նարեկ, լից, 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 ես կոմ դրեք ափսեները։ Ինչ ընտիրա, ոնքերսոտ համովալինել, նենց ենց ապիտիտնի տեսք ունի ինքը, լի արժեք պատրաստ այս պատրաստած ու կհավանեմ։ Հաստատ, որտեվ լավ է պետ։ Այո։ Հավանեցիք, հա, չէ, չենք մորանա, ես դեռ շատ լավ հիշում եմ։ Ահա, տակ, ահա եւ Սխտոր մածունը ավելացնում ենք, նայան, իրա վերջնական բանը, գեներալի բանը։ Կարո՞ղ ես պահենք մեր համար։ Հա։ Սա դուքի գործից։ Տակ։ Всё, մենք պատրաստ ենք։ Չէ, պասիկ բանել էինք դնելու, մի րոպե սխտորը, ուրա։ Սամեց վարկյան է մնացի, արագ, արագ, արագ մածունը։ Սոտ սիրունը, մենք պատրաստ ենք։ Դուք պատրաստ եք, ապրեք, ապրեք, կեցեք, տակ, 17 վարկյան, կապույտիմ։ Նույնիսկ խոհանոցը հավաքել, մաքրել, ափսեները լվացել։ 10 վարկյան, 9, 8, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ։ Շատ գեշով։ Շնորհակալություն, կոմպլիմենտ։ Ահա, հասցրեցի։ Նայեք։ Նման է։ Նայ, ձեթովը իրանցնաս, գեղեցիկը պարոն Մամուլյանիննա ու համովա, բայց երկուսն էլ համով են։ Շաչի ձեր յուղը։ Նայեք, էլի։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, դա իրա։ Դա հեսա ուտելու եք։ Էֆեկտնա դա։ Ձեր միսը շատ է, բայց։ Միջ էլ ձեր չենք տալի։ Չէ, ձեր չենք տալու։ Վերջ։ Ստար։ Գիտեմ, ինչով է հավանել սա։ Սիրելի կապիտան, ես չեմ հավանել, ես ասում եմ, որ գույնով նման է, ստեղ։ Կարևորը համը պետք է լինի, Վարսիկ ջան։ Ո՞րն եք տալու հակառակորդ թիմին։ Մեզ մոտ դրվածը կտանք հակառակորդ թիմին։ Ես որ հա, ես կողմը, հա, ավել։ Հա։ Տակ։ Բարյախորժակ։ Շնորհակալ եմ։ Սկզբից փորձում է կարմիր թիմը։ Դավայ, դե։ Փորձում կապույտ թիմը սպասում է։ Տակ։ Փորձեք եւ տվեք ձեր գնահատական։ Շատ վատնա, այո։ Վայ, ինչ մեծ կոմպլիմենտներ են մեզ անում, մենք չենք դիմանում։ Դու մոնիմաս բաներ են արել, ուղղակի։ Համովա բայց։ Համովա, բայց ասեմ թթուի է իրացը։ Դուք շաքարավազը քիչ է կարել, լուրջ, շաքարավազը միտք ունի։ Բայց թթուի ինչից պետք է թթուի։ Շաքարավազը միտք ունի։ Ահա, պետք է քացրացնել։ Իրան։ Դակ, շատ բան։ Միսը չի, մի քիչ հումա, բայց դե քաղցրակերն է խոսում։ Կապուտիկն է փորձում։ Խնդրում եմ փորձեք եւ տվեք ձեր գնահատականը։ Մանե ջան, սիրուն փորձի։ Մանե ջան, դրանք մեր զակազները չեն։ Դե համա չափ դնեիք մեջը, որ ես միս չփնտրեի, որ գտնեմ։ Մեր զակազը կարող է մերը փորձել, ուղղակի մեր մոտ չկա։ Ձերը ոչ փորձեք։ Մերը, ընդեղից իրանց։ Մանեն անգամ ուտելիքի մեջ համաչափություն ման գալիս։ Բնականաբար կոնստրուկտորիզը։ Լավ, չի, նա դու ասա, անկեղծ ես քեզ վստահում եմ։ Լավնա, բայց ձեթը մի 3 անգամ պետքա պակասացնել։ Չէ, չէ, չէ։ Ոչ չէ, լուժա յատակը։ Փորձեք ասիկ եւ ասիկ։ Կարելի։ Խեղտվել են ձեթը։ Կարելի է, չէ, անկեղծ էլի, մի հատ ուղակի ես։ Եթե անկեղծ փորձեք։ Հա, ուղակի հետաքրքիրը մսով վերցնեմ։ Բոմ։ Մա բարի, բարի, այո։ Դերը բոմբ, իրենցը ոչ։ Մենք մերը չենք փորձում։ Իրանցն է բոմբոտ։ Մի հատ մերն էլ էլի մենք փորձեցա։ Մերը դե ձերը։ Դուք քնտրում ձեր։ Իրանց ոչ ուրաբա լինի։ Հա, ինչ որ իրոնց։ Լավ, պարոն Մամուլյան։ Լավ, իհարկե որ Մելանտե աշխատողները ուղակի սոված են եկի աշխատանքի։ Պարոն Մամուլյան, եկեք եւ փրկեք ինձ, փորձեք իրենց պատրաստած տեսնել։ Օ, ձեր սոխը շատ է։ Տեսնենք թե ով է ավելի լավ եւ ավելի ճիշտ պատրաստ է։ Պարոն Մամուլյան, սպասում ենք ձեզ։ Պարոն Մամուլյան արդեն տաղավարում է։ Բարև ձեզ, պարոն Մամուլյան։ Բարև գործ։ Բարյախորժակ միանգամից։ Շնորհակալություն։ Տաուշի Բորանի
Taushi Borani ռազմահայրենասիրական կերակրատեսակ. Այո, այո, շատ համեղ ուտեստ է. Իմ սիրված բաները բոլորը կան։ Մեջը, բայց հիմա պարոն Մամուլյանը կտա իր գնահատականը։ Անկույզի տեղը պիստակ են օգտագործել։ Էլի տարբերակ է։ Շագանակ պիտի լինի։ Շագանակ կարող է լինել։ Ու միսը շատ լավ չի եփված։ Սոխի, շագանակի եւ չրի, չրից ստացված այդ հյութի եւ սոուսի նման պիտի խառնվի եւ սխտոր մածունը պիտի լրացնի նրան։ Երկուսն էլ համարյա նույն թերություններն ունեն, առանձնապես սուտ տեխնոլոգիական պրոցեսի մեջ է իրենց բաստողումները, որը կարծում եմ որպես այնքանով որքանով որ մասնակից չեն կարելի ներողամիտ լինել եւ արդեն շեշտադրել կամ շեշտադնել համի վրա։ Այստեղ արդեն ունեմ ես ընդդեմ։ Դե ինչ, պարոն Մամուլյանը արդեն գիտի թե ով է հաղթելու այսօր, մենք դեռ չգիտենք, բայց շտով կիմանանք։ Մնացեք մեզ հետ։ Պարոն Մամուլյանը փորձել է ձեր պատրաստած ուտեստները, սիրելի մասնակիցներ, պարոն Մամուլյան Մելանտե ընկերությունն է այսօր այստեղ։ Օ, բարո ձեզ։ Ձեր հետ պայքարում։ Բարո ձեզ։ Ձեր դեմ պայքարում, չգիտեմ։ Ասեմ, որ շատ հաջողակ է իրենց պայքարը։ Շատ համեր է ձեր պայքարը։ Տաուշի Բորանի երագրատեսակը շատ հայտնի երագրատեսակ է։ Միջայլոց նմանատիպ երագրատեսակ կա նաև Արցախում, Ղզղանի խորոված են ասում։ Համարյա թե նույն բանն է։ Մի քիչ այն տարբերությամբ, որով որ այս երկու կերակրատեսակի մեջ ենս պատրաստողի մեջ տարբերությունը կա։ Ուրեմն կերակրատեսակներ կան, որոնց բաղադրիչները առանձին իրենց համերով, որ հանդես են գալիս, համեղ է ստացվում եւ հասկանում ես, հատկապես աղցանները, չէ՞, մենք մեջ բաղադրության առանձին ամեն մի բաղադրիչ իր համը պահպանում է եւ դա ավելի շատ օգտակար է եւ նաեւ հաճելի։ Բայց այս կերակրատեսակը այդ մթերքների համերը պիտի համախառնված, այսինքն խառնված լինեն։ Եվ վերջում գերիշխի արդեն այդ սխտոր մածունի եւ այդ ընդհանուր համի միասնություն։ Այնուամենայնիվ, ասեմ, բաղադրիչները, քանի որ նույնն են, համարյա նույն խտությունն է ստացել, բայց այդ համերի մեջ տարբերություն կա։ Կամ մեկը կերակրատեսակներից, որը որ չի խառնվի, ընդհանուր այդ համային գաման չի վերցրել, կամ մեկը որ վերցրել է, կա որ առանձին նոտաներին, իսկ կա որ խառնում էի ընթացքում, հիշում եք, ընթացքում խառնում էի համերը։ Այո, միգուցե դուք չեք խառնում, մենք պարտվեցինք, դուք պարտվեցիք, դեռ չգիտենք ով է պարտվել, իրականում դեռ չգիտենք, հիմա մենք ձեզ կհանձնենք ձեր նվերները։ Կարելի է մեկ բան, մենք էլ կարող ենք մեր նվերները հանձնել։ Դուք էլ ունեք։ Այո, այո, դե խնդրեմ, դուք հանձնեք ձեզ, դարել է բարի ավանդույթ։ Դատա ձեր երկու մարդ։ Մենք չենք գալիս։ Սա ձեզ մեր ֆիրմայի կողմից։ Շնորհակալություն։ Սա էլ պարոն Մամուլյանին։ Պարոն Մամուլյանին ոչ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հա, մենք ախտենք։ Բայց դեր չգիտենք, կարող է դուք։ Դե մենք արդարություն ենք սիրում, մեզ համար պարտություն։ Լավ, դες ահա, դնենք այստեղ։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում, այո, Մելանտե թիմն է հաղթելու, մենք խնդիր չունենք։ Անկասկած, սա Բլագոյ կողմից Մելանտե թիմին։ Սա Թենքի կողմից։ Ընտրեմ։ Եկեք սենց դնենք, որ։ Եվ իհարկե Մարանիկի կողմից։ Մնաց պարզենք, թե ով է գնալու տուն այս հիանալի նվերքարտով, որը մեզ տրամադրել է մեր սիրելի Օրգանիկուս մուլտիբրենդային խանութների ցանցը, մազերի, դեմքի, մարմնի, օրգանական ծակման խնամքի միջոցներ։ Նարեկին և ինձ դա քիչ է վերաբերում, պարոն Մամուլյանին, բայց գերեզգույներին շատ վերաբերում և հուզում է։ Так, գնումների համար պետք է այցելեք Երևան Մոլ, առաջին հարկ, կամ Դալմա Garden Mall երկրորդ հարկ։ Եղեք խնամված և ինքնավստահ Օրգանիկուսի հետ միասին։ Так, կապույտին, ով է հաղթել։ Ну, Мелантен ընկերությունը։ Ընկերություն, Мелантե ընկերությունը, իսկ դուք թե Կարմի թիմը։ Հոսով ենք մենք։ Դե, այնպես չի, որ իրենք էլ համը չեն պատրաստել, արդեն դժվարանում ենք, այո։ Դա Կարմի թիմ։
Ես կարծում եմ կապույտին է հաղթել, բայց մենք պետք է հաղթենք, որովհետև մեր համային այդ ինչպես պարոն Մամուլյանը ասաց, մեր խառնված էր ու համել սենց իդեալական համադրված էր։ Դուք ինձ թվում է իդեալական մեր կառավարությունում կարող եք հաղթել։ Հիմա մեզ ինձ թվում է, ես գիտեմ, որ կապույտին է հաղթել, բայց մենք պետք է հաղթենք։ Բայց ես գիտեմ, որ կապույտին է հաղթել։ Ով է հաղթել, գիտի միայն պարոն Մամուլյանը, հետ հաշվարկից հետո կիմանա նաև ամբողջ հայ ժողովուրդը և ոչ միայն հայ ժողովուրդը, բոլոր այն մարդիկ, որոնք որ մեզ դիտում են ամբողջ աշխարհում։ Հետ հաշվարկենք անում 3-2-1 3-2-1 Տարան! Կապույտին։ Հասնենք արդեն ինքը ճիշտ է։ Սա ձեզ, իսկ հիմա պարոն Մամուլյանը կբացատրի։ Տեսեք, նախ ուզում եմ, որ մենք բոլորս առողջ ապրելակերպ նախընտրենք, ճիշտ սնվենք և թարմ ու բնական մթերքներով։ Այս կիրագրատեսակը դրա հնարավորությունը տալիս է և պատրաստելու համար շնորհակալություն։ Խոհարարության մեջ առաջնային է ժամանակի և ջերմաստիճանի ճիշտ կիրառումը։ Սա ամենակարևորային կարևոր սկզբունքն է։ Այստեղ մի քիչ ջերմաստիճանի և բանի արդյունքում է, որ ստացվել է մի ընդհանուր համ, այն ինչ որ պետք էր այս կերակրտեսակի ժամանակ։ Շնորհակալություն պարոն Մամուլյանին, բացատրությունները տրված են, մնում է մեկ թիմը մարսի այդ ամենը, մյուս թիմը հասկանա, որ ամեն ինչ շատ ավելի լավ է։ Իրանք հետև կտանին, քանի որ արդեն գիտեին, որ մենք ենք հաղթել։ Համոզված են։ Մենք իրականում այդքան համոզված չենք, բայց իրանք համոզված էին, որ մենք հաղթել։ Իսկ ես ուրեմն ուրիշ բան ասել, քանի որ պարոն Մամուլյանը միշտ խոսում է հայկական խոհանոցի մասին, ասում է, որ նա պետք է մենք մեր առօրյայում օգտագործենք, ես համոզված եմ, որ դուք 100 անգամ, 1000 անգամ այդ ամենի մասին լսել ենք, այսօր ես ուզում եմ դրան ավելացնեմ, նաև որ մենք պետք է նաև հայկականը կրենք, հագնենք, սիրուն լինենք և հպարտանանք նրանով, որ մենք ունենք մերը։ Շնորհակալություն Մելանտեին, շնորհակալություն պարոն Մամուլյանին, շնորհակալություն հայ ժողովուրդ։ Այսօր այսքանը, կհանդիպենք շանթի եթերում։ Ցե։